Քննարկել է պետության կողմից երաշխավորված արտոնյալ եւ անվճար պայմաններով անպտղության բուժման եւ հաղթահարման ծրագիրը, որից կարող են օգտվել անզավակ հետեւյալ զույգերը. Երբ ամուսիններից մեկը զինծառայող է, զույգը ընդգրկված ընտանեկան նպաստի համակարգում, զույգերից մեկը ունի հաշմանդամություն, սոցիալական աջակցություն ստացող սահմանամերձ համայնքի բնակիչներ են։ Պետ բյուջեի ծրագրի իրականացման համար հատկացվել է 210 միլիոն դրամ, որը համաչափորեն բաշխվել է լիցենզիա ունեցող 5 բուժկենտրոնների միջև։ Մայրական եւ վերարտադրողական առողջության պահպանման բաժնի պետ Գայանե Ավաքյանը փաստում է, որ Հայաստանի Հանրապետությունում կան 20,000-ից ավելի առաջնային անպտղություն ունեցող զույգեր, որոնցից ներկապահին կարող են օգնել 290-ին։ Մենք ունենք շուրջ 20,000 առաջնային անպտղություն։ Բյուջեն թույլ է տալիս, որպեսզի մենք բժշկական օգնություն եւ սպասարկում իրականացնենք 100 ամուսնական զույգի պատճառագիտության ուսումնասիրություն, 100 ամուսնական զույգի արհեստական սերմնավորում և շուրջ 90 ամուսնական զույգի արտամարնային բեռնավորում։ Ծրագրում կա ներգրավվածության տարիքային սահմանափակում մինչև 35 տարեկան։ Ներագրողները հետաքրքրվեցին, արդյոք 35 տարեկանը լրացած կանանց առաջնային սպասարկվելու հնարավորություն չի տրվելու։ Եթե դիմումը ներկայացրել է ներկայացման պահին 35 տարի և ներառյալ դիմումը արդեն ներկայացված է, մինչև 38 տարեկանը նրան կտրամադրվեն ծառայություններ։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության, եթե երկրում անպտղության տարածվածությունը 15% է, դա համարվում է ճգնաժամ։ Ներկապահին Հայաստանի Հանրապետությունում անպտղության ցուցանիշը ըստ պաշտոնական տվյալների 14.8% է։ Գայանե Ավաքյանը հույս ունի, որ ծրագրի բյուջեն տարեց տարիք ավելանա։ Ինչպես տեսնում եք, 14.8-ը մոտ է, հա, ճգնաժամային մակարդակին, դրա համար արվում է հնարավոր ամեն բան, որպեսզի մենք կարողանանք իջեցնել այդ տարածվածությունը։ Այցելեցինք նաև մոր և մանկան առողջության պահպանման գիտահետազոտական կենտրոն, հետաքրքրվեցինք, արդյոք կա ստեղծված հանձնաժողով, որ պետք է դիմումներ ընդունի և 10-օրյա ժամկետում պատասխանի կենտրոն դիմաց քաղաքացիներին։ Կենտրոնում նախ չկարողացան պատասխանել ի վերջո այդ հանձնաժողովը կա թե ոչ և ով է նախագահը, սակայն ասացին, որ եթե քաղաքացիները դիմեն իրենց կգրանցեն։ Այս պահին կենտրոնի տնօրենը Գյորգի Օկոևը երկրում չէ, քիչ անց լրատվամիջոցի հետ կապ հաստատեց փող տնօրենը հանձնաժողովի պաշտոնակատար Կարինե Ավրզումանյանը, ով ասաց, որ դեռևս որևէ զույգ չի այցելել կենտրոն գրանցվելու, սակայն նա կզանգահարել է հետաքրքրվել։ Հանգամանալից ներկայացրեց իրենց աշխատանքն ու գործառույթները։ Սիրով կօգնեն գիտահետազոտական կենտրոն դիմաց շահառու բոլոր զույգերին։